մեծ աշխատանքի բերումով, ճակատագրի բերումով ստացվել այնպես, որ ես որպես քաղաքական գիտության ներկայիս ղեկավար առնչվում եմ եւ տեղյակ եմ Գրիգ Հարությունյանի ոչ միայն աշխատանքային նախաձեռնություններին, այլ նաեւ դեպի կրթությունն ու գիտությունը իր հակումները սահմանապ իր դստրերի ունակությունների։ Ես աշխատում եմ այսօր նախարարություն Կարինե Հարությունյանի հետ եւ Գրիգ Հարությունյանի, որոնք այսօր այստեղ են, եւ պետք է շեշտեմ, որ ժառանգականությունը գուցե դասական գիտնականների, գիտական ընտանիքների կարևորագույն պայմաններից մեկն է։